Մեկ հարցի անտիվ պատասխաններ, ամեն մի հարցունի մեկ պատասխան, բայց սա ոչ թե հարց է, այժմ կհասկանաք ինչի անտիվ պատասխաններ եմ գրել այս մասին, սա միակ նման դեպքերն է, երբ որ սա ոչ թե անտիվ պատասխաններ է, մեկ հարցի, որը փորձում են կատարել անտիվ գործողություններ, կարելի այդպես համարել. Հարց, ինչպես փրկվել ռեժիմից. Մինչև եթե Լևոնից հետո Լևոնը, քանի կար այդ ժամանակ այդ ամենը կատարվեր, ինչպես մտածում եք սնայպերով կամ ինչ-որ մի զինվորական օբյեկտից ռումբերն ետել նրա տան գլխին և այլը, դա արդեն անցել է այդ ժամանակը և այսօր ամբողջ ռեժիմը պատկանում են նրանց, այսինքն այս լակոտներին, եթե նույնիսկ միլիոն էլ առաջարկես սրանցից որևէ մեկին, որ պետք է մոտ կանգնած լինես, գնդակա արես, դրանց ընտանիքը ամբողջ կյանքում կստանա 100 միլիոն, չեն կատարի, ավելի շուտ կգնանք ձեզ կվաճառեն, քանի որ սրանք արդեն վերբով կա եղած, սրանք ամեն օր հապ ընդունող, որ իրենց բարեկամ հարևաններին ծեծեն, ջարդեն, երեսները փակելով իբր չտեսնեն ովքեր են իրենք, բայց թե ոստիկանության, թե ԱԱՀ-ի, թե այլ ներքին և արտաքին զինվորական կառույցների բոլոր տականքների անուն, ազգանուն, ծննդյան թիվ, տան հասցե, բոլորին էլ գիտենք և նաև սպասում ենք արտերկրում, եթե նրանք հանկարծ կհայտնվեն արտերկրում. Եվ այսօր, եթե մենք դիտարկում ենք այս հաստափորերին, ապա նրանք վերցրել են այսպիսի առելի տականքների, լապ ուտող տականքների, 150-200 դոլարով և մի քիչ էլ պրեմիայով, որպեսի ոչնչացնեն հայ ազգը վերանա աշխարհի երեսից, հետո իրենք ինչ են կատարելու, իրենք էլ չգիտեն ովքեր են իրենք, քանի որ նրանք անդադ հաբերի տակ են, ինչպես նաև Հայաստանի վրայով թռչող ինքնաթիռները տարբեր տեսակ վնասակար նյութեր են գցում Հայաստանի տարածության վրա, դրա համար ժողովուրդը նույնպես, ազգը նույնպես թմրացած իրավիճակում է, և սրանք միայն կատարում են այս էշացած ոչխարները, միայն կատարում են իրենց տերերի հրանգը, այսինքն եթե սրանց, ինչպես նշում եմ, մի 10-20 հոգու վրա թեգուզ վառված շշեր գցեք, վառվեն, փախչեն, երևի մյուսների ծնողները թույլ չտան կամ ընտանիքները, որպեսզի մնացածը դուրս գա, և դա դժվար բան չի արագ կատարել, բայց Հայաստանում, քանի որ չկա ուժեր, միայն մտածում են և գրել են, որ եկեք փրկեք Հայաստանը և մեզ այս ռեժիմից։ Եվ դիտարկելով նաև ԱԱՀ-ի զորքերը և մնացածը և այս նկարը, թե ինչպես են այս տականքները Նիկոլին պաշտպանում, որ Ալիևին հանձնի Հայաստանը, և եթե այստեղ նայում ես այս դեմքերին, ապա սրանք բոլորը արդեն մեխանիզմներ են, սրանք անձնավորություններ չեն, քանի որ սրանք հաբերի տակ, արդեն սրանց ուղեղը լվացած, սրանց սատկացնելը ոչինչ էլ չի փոխի, թող սրանց ծնող կոչված պոռնիկ տականքները նույնպես չվիրավորվեն, այլ հասկանան, որ իրենք ծնել են հենց իրենց ոչնչացնող զենքը, դա միայն մեկ կենթանի է ինքը իրեն խածելով ոչնչացնում, իսկ Հայաստանում ծնել են այսպիսի տականքներ, որը պետք է վերացնի իրենց ընտանիքները, վաղը թուրքը պետք է գա հենց իրենց առաջ, կզծնի իրենց, և իրենց քրոջը մորը բռնաբարի հենց իրենց առաջ, սրանք դա չեն էլ հասկանա, մինչև վերջին պահն էլ չեն հասկանա, և այդպես էլ կսատկեն, դրա համար սրանց վրա վարված շշեր, թե ինչ գցում եք, դա բոլորը
հասկանալի է և բոլորը ընդունելի է, ոչ թե ան ընդունելի է այդ ամենը։ Բայց այստեղ ինչ եմ ցանկանում ասել, այս ֆիլմի հիմնական իմաստը որն է, ինչ եմ սա ասում, մեզ դիմել են, որ եկեք, փրկեք Հայաստան, նախ ձեզ այժմ հուշեմ, եթե դուք մտածում եք, մենք պետք է գանք և ամենի չյատը 22-24 մարդ կուղարկենք ոչ ավելի, պատրաստված, դրանք պետք է գան ճեղքեն սրանց միջով ասնեն Նիկոլին Գյուլեն, դա դուք սխալվում եք, Նիկոլի ախրանիքներին պետք է վերասնեն, նորից սխալվում եք, հեռահար սնայպերով նորից սխալվում եք, քանի որ սնայպերի գործը կատարվում էր և հենց հարևանները, տանտերերը սկսեցին այդ ամենը լուսաբանել, դա Հայաստանում չլուսաբանվեց, քանի որ նման բաներ կարող էին կրկնվել, իրենք երևի դրանից վախեցան, այսինքն սրանց վերասնելը դա ոչ թե պետք է կատարվի օդով, գետնի տակ թունել փորելով և այլն, այլ պետք է կատարվի խելքով, եթե մենք մտածում ենք այսպես, լրտես տականքները ոչ այ, նրանք չորսն են, մյուսները դրանք կամակատարներ են, բայց նրանց մեջ նույնպես կան տականքներ, որոնք հլու հնազանդ պաշտպանում են այս ռեժիմը, և այս ռեժիմի մասին նորից երեկվա ֆիլմի վրա մեր մինասին հարց է տրվել, ավելի պարզ կխոսեմ այդ մասին, որպեսի պարզ լինում, ինչպես վերասնել սրանց, ինչպես նշեցի, մենք կարող ենք ուղարկել 22-ից 24 անձնավորություն, պատրաստված անձնավորություններ, որոնց եթե դուք դիտեք էլ, չեք էլ մտածի, որ այս անձնավորությունները հնարավոր է նույնիսկ փայտով ման եկող կամ այս տարեկի անձնավորությունները, որպեսի սա կատարեն, և օրով, ժամով, ռոպեով, վարկյանով կտրվի նաև հրահանգ, որ այս օրը, այս ռոպեին, այս վարկյանին պետք է սատկի Քորլևոնը, և դա կկատարվի, միայն պետք է դուք չխանգարեք և չվաճառեք, չծախեք, ահա այդ երկուսն են հիմնական պատճառը, որ չի կատարվում. Ես, Մերաշոտը, Հովիկը և Անդրիասը չորսով 10 րոպե ենք դրել մեր առջև և գրել, թե ինչ մեթոդներով կարող ենք ոչնչացնել այս տականքներին, 10 րոպեում 83 տարբեր ձևեր ենք գրել, որը իրականացվելի է, ոչ թե իրականացվելի է, 100%-ով դա կատարվելիք երևույթ է, դրա համար մեկ մտածի, որ սնայպեր բերեք, որը չել հասցնի դա կատարել, կամ ինչ-որ բան, միակ բան է, եթե դուք փորձում եք տրադիցիոն ձևով, ապա պետք է փոքրիկ պատրոններ ատոմային մեքենայի վրա կրակիք, միակ բանը դա է, և այդ ատոմային պատրոնները հրացանի, ավտոմատի ունեն միայն ամերիկացիք, ռուսները, անգլիացիք, դուք չեք էլ կարող դա ձեռք բերել, որպեսի դա կատարեք. Մեր առաջարկած մեթոդները, դրանք լրիվ ինժեներական մեթոդներ են, այնպիսի մեթոդներ, որ սրանք որքան էլ փորձեն պաշտպանվեն, հնարավոր չէ դրանից պաշտպանվեն, այսինքն թակարդ է դրվում այս անասունների համար, և այս անասունները ցանկանան թե չցանկանան ընկնում են թակարդը, ինձ թվում է Հայաստանում նույնպես կան և առ երկրում մարդիկ, որոնք ունեն այդ հնարավորությունը,
ինչի չեք կատարել մինչ օրս, և ինչի եք անընդհատ տանը քնած կամ դիվան քշում և դնում հույսները ուրիշի վրա, չէ՞ որ դուք Հայաստանը բնակները տեկուս այս օրերին հույսները դրել եք Քրիստոսի վրա և դոդիկի վրա, որը պետք է Քրիստոսի 33 մետրանոց արձանը կանգնեցնի Դեմիրճյանի այդ համալիրի դիմաց և որը պետք է ձեզ փրկի, բայց ձեզ ինչ փրկություն էր այլևս հարկավորը, որ մենք այնք փրկենք, և ինչ է այսօր անհապաղ այս տականքներից փրկել Հայաստանը, սա եթե դուք ցանկանաք այս 22-24 հազար պորնիկներին ուղարկել, դու նրանք երբեք էլ չեն գնա, և նրանք էսպես թե էնպես ծառայելու են ռեժիմին, դրա համար այս տականքներին վերացնելու համար դրանց պետք է թողնել մի կոմ, այլ վերացնել այս տականքներին։ Մեր հավաստի տվյալներով ոչ թե Քոչարյանն է Հայաստանում, այլ իր դուբլիկատը, Քոչարյանը Բելարուսում է, ինձ թվում է Պուտինը նրան պահում է զապազ, եթե հանկարծայինս այս երեքին վերացնենք, նրան Բելարուսից բերեն դնեն Հայաստանի գլխին այս տականքին, դրա համար ոչ թե ինքն է հենց Նիկոլի դեմ հայերը փորձում են վատ բան, ինքն է դուրս գալիս, այլ իր դուբլիկատը, այդ մի տականքն էլ դա է։ Հիմա այն հարցը, թե Պուտին Հայաստան այս կապը ինչ է սա նշանակում։ Պուտինը հայերիս նվաստացնելու և վախեցնելու համար, եվ որ կան թաղային պորնիքներ, դուրս են գալիս մի լավ տղայի, որը հնարավորություն չունի ֆիզիկապես և գումարով, աչքը վախեցնում և վերցնում է վեշ մեշոքնու հեռանում Հայաստանից մեկ այլ երկիր։ Այսօր այս պորնիկ տականքը նույն հայերին դրել է այն վիճակի մեջ, որ այսա Զանգեզուրն էլ կկտրեն, ես էլ լինել, որ ամբողջ Հայաստանը դատարկվի, մի մասը մեկնեն Ռուսաստան և լինեն արդեն թակարդի մեջ, հենց Հայաստանում մնացած մի քանի 100,000-ը կլուղ բարձրացնեն, որ թքեն ռուսների վրա, ասեն Ռուսաստանի հայերին մորթելու ենք, դա մեկ, որ մտածել է Կրեմլյան այս պորնիկը։ Երկրորդը, ինչի համար է Պուտինին հարկավոր Հայաստանն առանց հայերի, քանի որ հայերը ամենածանր պայմաններում դիմացող ազգն են, ինչպես ճապոնացի 16 գիտնականները երկաշարժից հետո ցնցվեցին, որ նորից սպիտակում տուն են կառուցում կամ հիմիկվա Գյումրիում, զարմացան դրա վրա, նույնպես աշխարը զարմանում է, որ այսօրվա պայմաններում Հայաստանից ավելի սոված երկիր չկա, 30%-ից ավելին օրվա հացի կարոտ է և իրենց հողից կպած են, հիմա այլ ազգեր ցեղեր վաղուց թողել հեռացել գնացել է։ Պուտինը դա լավ հասկանալով Ալիևին քսի է տալիս, որպիսի հայերը վախենան և հեռանան Հայաստանից, ինչի համար, որովհետև եթե հայերը հեռանան, մնան ինչպես էստեղ ցույց եմ տվել այս տականքաբանությունը և ռեժիմը, ապա Պուտինը կկատարի իր իրականությունները, որը իրեն համար արդեն կլինի շատ հեշտ հարց այս ռեգիոնում։ Այսինքն սրանց այս 4 ոչխարներին Պուտինը խոստացել է, որ Հայաստանը ինչպես ցանկանում եք կբաժանեք և միասին կվերցնեք այն հարստությունները կամ ինչ-որ մնացած մարդկանց կաշխատացնեք, մյուսը Հայաստանի ամբողջ տարածությունով մեկ պետք է տեղադրի մոտարապես 140 ատոմային ռումբեր և մերձավոր արևելքը
նաև արևելյան Եվրոպային այստեղից վախեցնելու համար, քանի որ եթե այստեղ է տեղադրված, ապա պետք է փորձեն սա վերացնեն, ոչ թե Կալինինգրադը վերացնեն կամ Պսկովի մարզը, ինձ թվում է սա էլ ասկաց։ Եվ երրորդ Պուտինի պայմանը, քանի որ այդ երկու նեղուսները Անգլիան տվել է Թուրքիային օգտագործելու ժամանակավորապես, և Թուրքիան Պուտինի առաջ հարց է դնում Արցախը և այլն, Զանգեսուրը և այլն, ապա Պուտինը վերցնելով Հայաստանը Էրդողանին պատասխանում է, որ սա այսպես պետք է մնա այս վիճակով, որպեսզի Էրդողանն էլ չանցնի այստեղից այդտեղ, և ինչպես գիտենք Ղազախստանի դեպքերը Պուտինը ոնց դա իր օգտին կատարեց։ Այստեղ հարցը որն է, եթե Էրդողանը խանգարում է Պուտինին այդ նեղուսներով, ինչպես ցանկանում է շշվացնելով անցնել այստեղ այնտեղ, ինչպես գիտենք, եթե նա Բալթիկ ծովով կամ հյուսիսով է դուրս գալիս, ապա միշտ հանդիպում է Շվեդիա, Նորվեգիա, Անգլիա, հաջորդ կողմը Ճապոնիա, Կանադա, Ամերիկա, իսկ այստեղ ինչ ցանկանում է Բոսֆորի Դարդանելի նեղուսներով, Թուրքիայով շփշվացնելով միջերկրական ծով և Սուեզի ջրանցքով դուրս է գալիս արդեն Ընդկական օվկիանոս։ Դա ռուսների երազանքն է, դրա համար ցարի ժամանակից մինչ օրս փորձում են Հայաստանը առանց հայերի ունենալ։ Իսկ եթե Էրդողանը չի թողնում, ապա հենց Պուտինն է բարձրացնում ազգերի լիգայի և Վիլսոնյան այս քարտեզը և Էրդողանին դեմ է տալիս։ Եվ երկուսն էլ իրար մեջ կախման մեջ մնալով, այս հողերը հայկական օգտագործում է ազերի և թուրքը, հայը Ռուսաստանում ասֆալտ է փռում, մի մասին էլ այնտեղ մորթում ոչնչացնում են կամ դառնում է ռուս, քանի որ հայկական դպրոցներ չկան և Հայաստան այլևս չկա, և այդպիսով հայերի հարցը փակվում է։ Ահա այն ամենը, որ ինչ էր մեզ համար նախապատրաստել Կրեմլը և ինչ է ցանկանում Կրեմլը անել. Հայաստանը ֆորպոստ, Թուրքիայի հետ առևտուր հայկական տարածությունների, հայկական էթնիկ հողերի հաշվին, և եթե մենք այսօրվա դրությամբ դիտարկում ենք, հիշեք մի բան, ինձ թվում է 50-ից բարձր մի քիչ զբաղված մարդիկ կհասկանան և կհիշեն այս ամենը, մինչև Պուտինի գալը, թեկուզ հենց Ելցինի ժամանակ, թուրքերը հայկական այս հողերում ոչինչ չէին կառուցում, միայն 12-13 թվականներին սկսեցին արդեն ինտենսիվ ձևով այստեղ կառույցներ կառուցել, քանի որ Պուտինը խոստացել է, որ սա այս ամբողջը արդեն ձերն է, ինձ պետք է այսքանը ֆորպոստի համար։ Եվ այսօր երկու եղբայրները, Պուտինը և Էրդողանը, նույնպես ամեն մեկը խաղում է իր խաղը։ Պուտինն ասում է, սա ինձ այդ Դարդանելով և Բոսֆորով ինձ թողնում ես նեղուսներով ես անցնեմ, բայց նա հասկանում է, որ Էրդողանը պետք է փորձի այս ճանապարով ճեղքի և նույնիսկ Հյուսիսային Կովկաս կոչված, որի անունն էլ է կեղծված ինչպես Կովկասը, այդ հայկական տարածությունները, Դաղստան, Չեչնիա, Ինգուշեցիա և այլն, այդ ամենը Էրդողանը փորձի միացնել իրեն, քանի որ նաև Վրաստանում մեծ գումարներ են ներդրել և վրացիկ այսօր ինչ-որ չափով կախվածության մեջ են նաև Թուրքիայից։
Ահա սա է այն ամենը, որ այս մի կողմը փորձում է կատարել. Սա ձեռնտու է Անգլիա, Ամերիկային, թե ոչ. Ինչպես նաև մենք գիտենք, մոտ օրերս, բոլորդ էլ գիտեք այդ մասին, Ամերիկայի Միացյալ Նահանգները Անգլիան և Ավստրալիան կազմեցին միություն իրար պաշտպանելու և ոչնչացնելու հակառակորդին։ Այսինքն Անգլիան իրեն բոլոր գաղութները միացնելով իրար բացի ՆԱՏՕ-ն ցանկացածին տապալելու է։ Այստեղ մնում է միայն Կանադան։ Եվ նրան ձեռնտու է այս ամենը, թե ոչ։ Եթե մենք խորը մտածենք, ապա և թուրքերի նպատակը փչացնելու համար, և Ռուսաստանին ավելի մեծ տուպիկի մեջ դնելու համար, այսօր Անգլիա Ամերիկային ձեռք է տալիս Հայաստանին մեծացնել ու ուժեղացնել, բայց ինչի չեն դա նրանք կատարում։ Այստեղ կա նաև հարցի մյուս կողմը, ինչպես նշեցի նախորդ ֆիլմում, դեռ Անգլիայում կատարված գիտատեխնիկական վերջին հաշվետվության ժամանակ հայտնել են, որ դեռ բարձրագույն մակարդակին չենք հասել։ Այսինքն հնարավոր է, որ նորից հայերի մեջ ծնվեն ինչ-որ մի քանիսը, ինչ-որ մի երկրի, թեկուզ հենց հայերը իրենց համար կատարեն ինչ-որ մի սարսափելի սենք։ Սա է, և այսօր անորոշ իրավիճակ է։ Բայց անորոշ իրավիճակը դա մեզ չի խանգարում, որպեսզի առաջի հերթին ազատվենք մենք ռուսներից։ Եթե մենք Կրեմլի չենք ազատվում, ապա մենք միայն, ինչպես ռուսական խոսքն է, խուրդա, մանրադրամ ենք մենք։ Եվ մանրադրամից ազգ դառնալու համար պետք է ոչնչացնել այս չորսին։ Այժմ այստեղ նաև կտոր-կտոր այս մասին խոսում եմ, մի դեպքի մասին խոսեմ։ Կեպլերի այդ հանդիպման ժամանակ նաև մի այսպիսի հարց տվեցի, ասացի, երկրի կենտրոնում գտնվում է շիկացած 6400 աստիճան և բարձր նրա ներքին միջուկը, ասացին այը։ Եվ դա ավելի ծանր է, և որքան մենք մոտենում ենք երկրի մակերևույթին, դա փոքրանում է խտությունը։ Այո, այդպես է, ասացին այը։ Ասացի, իսկ ինչպես է հնարավոր առանց օգնության մարդկային, որպեսի տեզերքում ստացվի գնդաձև մարմին։ Լրացին։ Մի քանիսը պատասխանեցին ռոտացիայի պատճառով։ Ասացից, եթե ռոտացիայի տեղի ունեցել, ուրեմն ներսը փուչ է, ճիշտ է։ Ասացին, ներսը փուչ չի կարող լինել այս երկրորդ նկարը, քանի որ երկիրը ունի մագնիսական դաշտ։ Ասացից, լուսինը չունի, հնարավոր է, որ ռոտացիայի կատարել լուսինի և մեջը փուչ է, ասացին հնարավոր է դա, ասցից եթե դա հնարավոր է, երկրի համար հնարավոր չէ, հասկանալի, իզ եթե մենք վերցնենք, կատարենք այսպիսի մակետ և մեջը այդքան շիկացած կունտ դնենք, ցանկացած, որը կարող է ունենալ 6400 աստիճան, ապա ինչ տեղի կունենա մասշտաբային կարգ։ Ասացին կճեղքվի, ասացի, բայց ինչի չէ երկիրը ճեղքվում, քանի որ նա ունի ձգողականություն և այլն, դրա համար դա տեղի չի ունենա։
ասացի, հնարավոր է, որ մեջը փուչ լինի և նա մեջում ունենա այդ 6400 աստիճանը և այդ պատճառով ունենա մագնիսական դաշտը, ասացին, բայց ինչն է, եթե այնտեղ չկա դա։ Եվ նորից գրեցի այս բանաձևը, ասացի, այս բանաձևը ճիշտ է, ճիշտ է, ասացի, եթե այս բանաձևը ճիշտ է, ապա մենք, որքան մոտենում ենք երկրի կենտրոնին, այսինքն ամփոքրանում է, ապա նրա վեն մեծանում է, ճիշտ է, ինչ-որ չափով, ասացին, այո, ասացի, եթե մենք գտնվում ենք արդեն մոտավորապես 50 կիլոմետր երկրագնդի ներսում, արդեն մենք կարող ենք նույնիսկ 6000-ից բարձր ստանալ ջերմություն, ասացին, բայց ինչի հաշվին, ասացի, այն դաշտի հաշվին, որտեղ և երկիրն է լողում, և ամբողջ տիեզերքը, բայց ամեն մեկը ունի իր դաշտը իր արժեքային չափով, նույնը նաև մենք ունենք, հենց դա է պատճառը, որ, և այլ հարցի անցնելով մի քանիսը խորեցին, նորից անդրադարձան այս հարցին, ասեցին, այդ հնարավոր է, հնարավոր է, և մի գուցե ճշմարտությունը դա է, քանի որ սա չի պատասխանում այդ հարցին, այդ հարցին սա չի պատասխանում, դրա համար ինչի համար եմ ասում, այսօր, և նման բաները, մարդիկ պետք է իմանան, նաև ապացուցես ինչով, որպիսի կարողանան դա հասկանան, այստեղ եթե մենք ասենք, ես թեգուս այսօր ասեմ մի քանի ձևեր, որով դուք պետք է կատարեք, նրանք ավելի շուտ կիմանան, քան դուք, դրա համար կամ մտածեք, կամ որոշեք, որ չեք խանգարելու և չեք վաճառելու մեր տղաներին, նրանք կարող են ընդամենը մեկ ամսում այս չորսին Հայաստանում վերացնել, և մնացածը արդեն դրանք փախուստի կլինի, բայց դուք չեք էլ մտածում, թե կուս ամենահասարակ բան, և այդ 83 պատասխանը, որը մենք գրեցինք, դա ոչ թե գրեցինք այն պատասխանները, որ այս ձևով, այս ձևով, այս ձևով, այլ այն պատասխանները, որոնք Հայաստանում կան, նույնիսկ արժեք չեն ներկայացնում, ծանոտ բարեկամով կարելի այդ ամենը ճարել և փոքրիկ, փոքրիկ ճիգերի միջոցով կարելի է ոչինչ ասնել սրանց, դրա համար պետք է նախ մտածել, ինչից է մահանում մարդը, և հետո կատարել նման բաներ, եթե դա դուք չեք մտածում և չեք կատարելու, ապա դուք հիմար եք, և թող չմտածի Հայաստանաբնակ ցանկացած մարդ, և չմտածի աշխարում որևէ հայ, որ հայրենիքից հետո իր ապրելը, թեկուս հարուստ լինելը դա գեղեցիկ կյանք է, հայաստանցիների համար միայն այսքանը կան, ասեմ, դիտեք ռեզերվատները, դիտեք թե ինչպես են հնդկացիներին Ամերիկայի Միացյալ Նահանգներից կամ Ամերիկա մայր ցամաք կոչվող այդ ամենից շատը Մեքսիկա, Ամերիկա այդ մասում ինչպես են ոչնչացնում, ինչպես են ոչնչացնում այդ տեղաբնակներին և ինչպես են իրենք իրենց համարում, որ այդ երկրի տերն են, կսարսափեք նման ֆիլմեր նայել, գրեք, վեստերն, դիտեք նման ֆիլմեր և կհասկանաք, որ վաղը ձեզ ինչ է սպասում, և չմտածեք, որ սրանք ձեր վաղվա լավ օրվա համար են, սրանք միայն գործիքներ են, իսկ գործիքներին
օգտագործելուց հետո, երբ որ գործիքը իր ամբողջ կարողությունը վատնում են, նրանց դեն են նետելու։ Այսօր մեր երկիրը կանգնած է ոչնչացման եզրին, ոչ թե ոչնչացման եզրին, արդեն իրականացնում են դա։ Կամ պետք է մենք հույսներս դնենք միայն մեզ վրա, կատարենք այդ ամենը, նախ ռեժիմից ազատվենք, հետո դիմենք աշխարհին, կամ մենք դատապարտված ենք լքելու այս երկիրը։ Ինձ թվում է հասկացաք այս ամենը, այսքանը։